ძალიან კარგი კითხვა, დიდი მადლობა ამ კითხვისთვის. ვფიქრობთ, რომ დაზღვევის კომპონენტი არის ერთ-ერთი უმნიშვნელოვანესი კომპონენტი სოფლის მეურნეობისთვის. ჩვენთან დაზღვევა არ არის ძალზე დიდი ხანი, რაც ამუშავდა, ეს არის დაახლოებით 5-6 წლის წინანდელი პროექტი დასაწყისი და ბოლო 5 წელია წარმატებით მუშაობს. Եթե ձեր մոտ ցանկություն կառաջանա, կներկայացնեմ ծրագրերի մանրամասները. Գյուղատնտեսության ապահովագրությունը մեծ պատմություն ունի։ Մենք այն սկսել ենք 7 տարի առաջ եւ միայն վերջին 5 տարիներին ենք արդյունքներ տեսնում։ Մեզ մոտ ապահովագրում են հնարավոր բոլոր ռիսկերը, սկսած գարնանային ցրտերից, հրդեհից, հեղեղից, կարկուտից, փոթորիկից, այսինքն այն ամենը, ինչը կարող է վնաս հասցնել գյուղատնտեսությանը։ Ապահովագրությունը կարելի է ասել համատարած է դարձել։ Ֆերմերները եւ գյուղացիական տնտեսությունները բոլորը ապահովագրում են իրենց ակնկալվող բերքը։ Դա շատ ձեռնտու տարբերակ է, քանի որ ապահովագրավճարի 70%-ը պետությունը վերցնում է իր վրա։ Չեն պրեմիաս միջից 70%-ով ձեռնոբիտ դասողոզը 30%։ Մեր ապահովագրությունը գյուղացիական տնտեսությունների համար շահավետ եւ հասանելի է, չնայած դրանք ունեն տարածքներ, որտեղ ռիսկերը նվազագույն են եւ այդ վայրերում վերապահումով ենք մոտենում ապահովագրությանը։ Ամենտով ჩვენ შესაბამისად მუშაობთ ისეთ პროდუქტზე, რომელიც იქნება თავისი ბუნებით საყოველთაო, ანუ ყველა ფერმერი იქნება დაზღვეული და შემდგომ იქნება უკვე სხვა პაკეტები. Մենք աշխատանքներ ենք տանում, որ ապահովագրությունը դառնա այնպիսի პროდუქტ, որ դառնա massայական։ Դրանից հետո կփորձենք ներդնել նպատակային ապահովագրություն, որը յուրահատուկ կլինի առանձին ոլորտների համար։ Այս կերպ գյուղացիական տնտեսությունների եւ ֆերմերների համար կստեղծվի լրացուցիչ հնարավորություններ։ Վաստան դա, ասած կոտ վենախտան դակավշիրեբիտ, բոլո օրի ցելիա գամովեդիտ սախամցիփո սուբսիդիրեբիդան դա գույնից չաբարեբա ხდება աբսոլյուտურად կոմերցիոն սապոծվալզե։ Մենք կայացած եւ արդեն հաստատուն շահույթ ապահովող բնակավարները դուրս ենք բերում պետական սուբսիդիաների ծրագրից։ Օրինակ գինեգործությունը 2 տարի է չի օգտվում պետական սուբսիդավորվող ծրագրերից։ Գինեգործությունը մեր մոտ բավականին զարգացած է, որը բավարարում է ոչ միայն տեղական պահանջարկը, այլ նաև արտահանում ենք աշխարի 53 երկրներ։ Վրացական գինու պահանջարկը աշխարում գնալով ավելանում է, եւ այդ պահանջարկը բավարարելու համար մեծ աշխատանքներ պետք է կատարենք։ Արդեն ծրագրեր ենք մշակում ընդլայնելու խաղողի այգիները։ Մեզ մոտ ավելցուկ արտադրանք չի լինում։ Շուկայի պահանջից ավել արտադրանքը նախնական վերամշակման է ենթարկվում, հետագայում սպառելու համար։